Միացյալ ազգերի կազմակերպության կամայական ձերբակալումների աշխատանքային խմբի գլխավոր զեկուցող Հաջի Մալիք Սոուն հայտարարեց, թե աշխատանքային խումբը մտահոգված է քաղաքական հայացքների, համոզմունքների, հավաքների եւ ցույցերի մասնակցելու պատճառով մարդկանց ազատազրկելու կապակցությամբ։ Աշխատանքային խմբի այսօր հրապարակած նախնական հայտարարության մեջ գրված է, որ խումբը դիտարկել է 2008 թվականի մարտին տեղի ունեցած ցույցերի առնչությամբ ձերբակալված 13 բանտարկյալների հետ կապված իրավիճակը եւ զրուցել է նրանցից 4-ի հետ։ ՄԱԿ-ի կամայական ձերբակալումների աշխատանքային խումբը հանդիպել է Հարություն Ուռուցյանին, Արամ Բարեղամյանին, Սարգիս Հացպանյանին եւ Մուրադ Բոջոլյանին։ Քանի որ աշխատանքային խումբը լիազորված է հանձնարարականներ տալ Հայաստանի կառավարությանը, գլխավոր զեկուցողին հարցրինք՝ մարտի դեպքերի կապակցությամբ ազատազրկված անձանց վերաբերյալ հանձնարարականներ կտրվեն, նա մեր հարցին ի պատասխան ասաց, թե աշխատանքային խումբը դեռևս չի պարզել այդ 13 անձինք քաղաքական դրդապատճառներով են ազատազրկվել, թե ոչ։ Ce que je veux dire sur ce sujet, c'est que je vous ai dit dans mon introduction que nous sommes préoccupés par les personnes qui sont poursuivies et condamnées sur la base de leurs opinions politiques ou de leurs convictions ou de leur liberté d'expression. En ce qui concerne ces 13 personnes, nous ne nous sommes pas prononcés à dessein Nous savons que dans ce pays, il y a un débat important qui fait l'objet de controverses. L'un des camps est pour pouvoir nous prononcer sur le sujet.